Ու պատրոնը տավարտ կեկ դեպուլ էբի, Արդյոք ուտի միասետի միծարումելից կանոնիտ թույթո ուլոջախսեք ուտնիշ չանտլիս խուրշի դղեմ դիարմի ուղիատ, արադա սոպլիս կուտնիլ միծաս դղեմ դե մեզոբելի սոպլեպիս մած խորեպլեպի ամուշավեպեն, ամիս կասապրոտ աստեպլատ չանտլիս խուրալեպի սոպլիս ծենտրշիշայի կրիպնեն դա ուտնիլի նակոտեպիս դաբրունեպա� Արդյոք ես մեր սարա կաղեպուլի մագմիցեմ, իմ տող գինդ արով մոյիտ խողոտ, մետ առապիրար գիտեմ, սվասովլին է շեմոտիկ է խրավետա տեսավին է, չյուն առավով միցեմ. Սխոբիկ է դուլեպեն դա խիդիանի միցեմ, սա չյուն Սախնավ սատեսի միծ իսկարդա մոսախլեովաս ակսխա պրոբլեմը բիցած ուխապս։ Իսինի աղնիշնավ են, ռոմ էթնիկ ուրատ չասախլե բուլի ավարուլի մոսախլեովա խելիս ուպլեպաս մխոլոդ արջևուն է բիստրոս ախսեն դեպա։ Ռու արջևնը բեմ մոդի է նամոբեն այկ խախնու, այս ունդա արջու, այս ունդա արջու, խող ավարջուտ, ռամի դախմարվ է սոպեշում ունդը կոնդես դու առա։ Ակցիս մունացիլ էպ սխարլիս մունիցիպալիտետիս կամկեպլիս մուատգիլ է, ակակի Արյու սախնձիպը մունցիպարույս ակութրեմիս միծա, ռոմ ես միլիս դավ մոսախլիովիս ազրիտ, թուլիս մոսախլիովարով, չէ ուկանոնոտ խտեպա ամիտիս նակոտիս դամուշավերը։ Ամիս գամում ակվարդուստատ հանկացմած արմողատ գինը դոկումենտացի ռոմելից գոյունեմարով ես միսիսակութրեպա գավ արկոյութ համաս ախլամ անգիս գուլուսավար, թու արի միսի առամին որի շեխիվա, միսիսակութրեպաս որյան որի շեխիվա, թու արի Մունիցիպալիսակութրեպա շեջրելու ուկանոնոց, ես ամիս իրագիրի ամոգոյումաս։ Իմ շեմ տխովաշի թու պրոբլեմա դրողուլադար մոգարդա չանտլիս խուրիս մոսախլեոբակ արելի լագոտեղիս տամակ ավշիրեբելի ծենտրալուրի մագիստրալիս գադակետույթի մուքրեբա։